Հարցը վերաբերվում է վերջին 10 տարիներին սահմանադրական դատարանի աշխատանքին, ուզեի նայել ձեր գնահատականը, վերջին 10 տարիներին դրական է գնահատում աշխատանքները, թե բացական, և երկրորդ հարցը, ինչպես եք վերաբերվում կրթության ոլորտում կաշառքին, և երբևէ եղել է, որ ձեզ կաշառքը առաջարկեն։ Սահմանադրական դատարանի ուրեմն գործունեության գնահատումը, մոտապես այսպես դուք տաս ասացիք երևի հարաբերական թիվ է ձեզ համար, ես սահմանական դատարանի զարգացման պատմությունը Հայաստանի Հանրապետությունն սկսում է 95-ից, առաջին էտապը փուլը դա մինչև 2005 թիվն էր, և 2005 թվականից մինչև մեր օրերը, սահմանական դատարանի առաջին, ուրեմն այսպես ասած փուլը, ստեղության սովորական, այսպես ասած, սալի 5-րդ հանիվի կարգավիճակով դատարան էր, նույն բացի ընտրական վեճերի հետ կապված հարցերը, որը մեզ մոտ սրվեց, ասենք, և այդ հարցի տիրապետողներից ամենը, այսպես ասած, խորքային տիրապետողներից եք դուք, երկրորդ փուլը սկսվեց 2005-ից, և ես սահմանական դատարանի գործունեությունը բացասական չեմ գնահատում այն պահից, երբ որ Հայաստանի Հանրապետությունում քաղաքացուն տվեցին ուրեմն անհատական դիմում ներկայացնելու իրավունք, որով նա սկսեց վիճարկել մեր օրենքների սահմանադրականությունը, և անկախ ամեն ինչից ես գտնեմ, որ չի կարելի սեփական պատմությունը և պետականության պատմությունը ամբողջովին սերվացնել և բացասական ներկայացնել, որովհետև ինքը նաև անկախ այսպես վայրիմներունից կամ որոշակյուրին քաղաքական ասմնալունից ավելի աշխատանք է կատարել այդքան քանակով գործերով օրենքները հակասահմանադրական ճանաչել, եթե այդ իրավունքը մենք տայինք 95 թվականից մեր իրավական համակարգի պատկերը այսքան տխուր չէ լինի։ Հիմա երկրորդ հատվածը, ուրեմն մեզ սպասում է այս հարցին, որովհետև համասարանի այս իրադարձության հետ կապված մտածում են, ինձ ասում են, որ քեզ անպայման կասեն, և այլն չգիտեմ ինչ, ես հարցին այսպես պատասխանեմ, պետությունում արդեն 20-ից ավել տարի իրականացնում ընդունելությունը, այդ արդեն դու գիտեք, պետականություն, պետությունը, համասարանում կարող են լինել նման դեպքեր, ուրեմն նայեք, եթե ես և ինքը կոնկրետացված է, այդ ձեր ասած հատկությունը անհատական է, հասկացաք, կյանքի, մա, հայրենիքի, քո ապագայի նկատմամբ պատասխանատվությունը, քո մշակութացվածության աստիճանը, ասենք, ես ուրեմն, այսպես ասեմ, եղել է, որ պարապել եմ, երբեմն տեսեք չեմ կեղծում ձեզ, մի ժամանակաշրջան 2014 թվականից հետ էլ դադարեցեցի, որովհետև այդ խոսակցությունները և այլն հետ էլ չեմ արել, ասենք, հետևաբար ուզում եմ ասել, որ համասարանը իր մթնոլորտով էականորեն տարբերվել է, և այդպես սևացնել գույները չի կարելի, սերնդային ահավոր մեծ փոփոխություն է տեղ ունեցել, ես 2005 թվականին, երբ որ ընդունեցի ամբիոնը, ասենք, հիմա ամբիոնում 3-4 թոշակառու կային, և այդ հիմա իմ ամբիոնում կան 12, 22-ից մինչև 30 տարեկան երիտասարդներ, որոնցից մեկը պատգամավոր է, մեկը նախարարի խորհրդական, և այլն, ուզում եմ ասեմ, որ աշխատելն եմ ինչքան հնարավոր չեմ ասում, ես զրեշտակ եմ ձեր դեմ կանգնած, բայց մաքուր մնալ։ Արձագանք, պարոն Սողոմոնյան, դուք ոչինչ մի սեղմ եք կմտնի, ահա։ Այսինքն մենք ազգովի տեսել ենք դեպքերը եղել, երբ որ սահմանական դատարանը պետք է որոշում կարևոր կայացներ, և որոշումը կայացրել է ի դեմ ժողովրդի դեմ, այսինքն դուք պաշտպանում եք սահմանական դատարանը, հետևաբար նաև պաշտպանում եք այդ որոշումները, և երկրորդը ինչը վերաբերում է կաշառքին, դա եթե ես բառը ճիշտ չօգտագործեցի, իմ հարցը միտված էր ոչ թե ձեր այսօր թեկնածու լինելուն, այդ երևույթի վերաբերյալ բասական մեր արձագանքին, որ քան որ մեզ դիտում են հազարավոր մեր քաղաքացիներ, որ նման երևույթները մենք դատապարտում ենք, և պետք է բացառենք կրթական համակարգում, պետք է գիտելիքի հիման վրա մենք առաջնորդվենք ուսանողներին կամ աշակերտներին գնահատման համար։ Ես ևս դատապարտում եմ, ընդ որում ասեմ ձեզ, որ հիմա եթե համասարում լինել այդպիսի մթնոլորտ, ես արագացված մեկ տասնակ մանկին թխացում, այդքան կադրային փոփոխություններ չէի կարողանել, այդ մեկ երկրորդը, ասեմ ձեզ, որ համասարանը վերջին տասնամյակի ընթացքում անկախ ինչ-որ մարդկանց գնահատականից եկան,
բարեփոխումների արել երևույթների հետ ձեր ասած ազդելու եւ կանխելու տեսանկյունից կան հաշվետվություններ եւ այն եւ երկրորդը ուրեմն կոռուպցիոն հակակոռուպցիոն դասընթացների ընդ որում մշակման առաջին նախաձեռնորիչներից մեկը մեր ֆակուլտետն է եղել եւ իմ ամբիոնում է գտնվում այդ առարկան արդեն 2 տարի դասավանդվում է 2008 թվականին ես նույնիսկ հաջողեցրեցի դպրոցական դասագրքում մցնել 2.10 նվիրված կոռուպցիային եւ նրա ազգային տնտեսական եւ այլ վնասական հետևանքներին, բայց ցավոք հետագա ծրագրային չափորոշիչների վրա հանեցին։ Ես ինչ դուք մտածում եք Հայաստանում կա ինչ-որ մեկը, որը կողերքում է կոռուպցիան։ Ես կարծում եմ, որ ոչ։